մեծ պատիվ է ողջունելու ձեզ նոտարական պալատի նորակառույց շենքում որպես պալատի նախագահ եւ ցանկանում եմ մեր ժողովրդական լեզվով ասել բարով եք եկել, թող որ ձեր ոտքը բարի լինի։ Հարգելի մասնակիցներ, բարեկամներ, ցանկանում եմ շնորհավորել բոլորիս եւ առանձնապես նոտարներին ու նոտարական պալատի աշխատակազմին բնակարանամուտի առիթ։ Սա ևս մի քայլ է ակնապնդել նոտարական համակարգը, նոր շուշ տալ նրան, մղել ավելի ակտիվ համախմբված մասնագիտական գործունեության։ Համակարգի արդիականացումը չի նշանակում միայն օրենսդրական բարեփոխում, այն նաև ենթադրում է նոր տեխնոլոգիաների ներդրում, աշխատանքային պայմանների բարելավում։ Սակայն կարծում եմ ամենից առաջ ամենակարևորն ու առաջնահերթը մտածողության, հոգեբանության փոփոխությունն է համակարգում։ Ժամանակակից տեխնոլոգիաների ներդրումն ու օրենսդրական դաշտը կարող են ոչինչ չնշանակել, եթե նոտար քաղաքացի հարաբերություններով վստահության պակաս լինի։ Յուրաքանչյուր օր նոտարն առաջնում է մարդկանց նրանց տարաբնույթ խնդիրների հետ։ Իրավաբան լինելու զատ նա պիտի նաև հոգեբանական պատրաստվածություն ունենա, որովհետև երբեմն նոտարը պետք է գործառույթներ իրականացնի այնպիսի պայմաններում, երբ գործարքի կողմ հանդիսացող քաղաքացու հոգսը կիսելու, զգացմունքը հասկանալու, մարդկայնորեն ակնկալվող արձագանքի հետ միասին պարտավոր է նաև անկողմնակալ մասնագիտական հարցադրումներ անել։ Նոտարը ոչ միայն իրավական, այլև բարոյական պատասխանատվություն ունի քաղաքացու, նաև իր առջև, որովհետև նոտարական գործունեության հետևում մարդօրինական շահն է և մեծ հաշվով նաև պետության հեղինակությունը։ Ֆրանսիացի մեծ գրող Բալզակը մի լավ ակնարկ ունի նոտարը վերնագրով։ Ընդ որում, այն գրված է սեփական փորձի հիման վրա, որովհետև հանճարել գրողը Փարիզի իրավագիտության դպրոցում սովորելով միաժամանակ գրագիր է աշխատել նոտարի մոտ։ Նոտարի գործողությունն այդ ակնարկում ենթարկված է մանդրամասը վերլուծության, նոտարական գրասենյակ անվանելով խոստովանության վայ։ Հարգելի ներկաներ, համակարգային այն փոփոխություններն ու բարեփոխումները, որ իրականացվել և իրականացվում են արդարադատության համակարգում, դրականորեն են արտացոլում նաև նոտարական բնագավառում։ Նոտարական պալատի նոր գրասենյակի բացումը պետք է դիտարկել այդ բարեփոխումների շարունակության շրջանակում։ Կրկին շնորհավորելով նոր գրասենյակի բացման առիթով, մաղթում եմ, որ մեր նոտարների գործունեությունը մշտապես բխի քաղաքացու, հասարակության, պետության շահերից և օրենքի տարի։ Շնորհակալություն։ Արդարադատության ոլորտում մատուցած նշանակալի ծառայությունների համար պարգևատրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվոգրով կենտրոն նոտարական տարածքի նոտար Մարինե Մանուկյանին, միանշանակ է, որ հենց պալատի դերը չի կարելի գերագնահատել իրավական մշակույթի տարածման հարցում։ Անկախության տարիներից ի վեր մենք ձեռնամուխ ենք եղել նոտարական գործունեության ընդհանրապես բարեփոխման լուրջ միջոցառումների ծրագրի, և դրա արդյունքը հանդիսացավ այն, որ պետական նոտարը ի վերջո դարձավ մասնավոր նոտար։ Մասնավոր նոտար, բայց միաժամանակ միանց, որը պետության անունից մատուցում է հանրային ծառայություններ։ Այս առումով այս ինստիտուտը իսկապես եզակի ինստիտուտ է։ Եվ նոտարական համակարգի արդյունավետության բարձրացման առումով մենք շարունակում ենք մեր քայլերը, որոնք իրենց հայելապատկերն են գտել
թե դատա իրավական բարեփոխումների 12-ից 16 թվականների ծրագրում, թե կառավարության 2014 թվականի ծրագրում։ Եվ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հյուրեր, իգնակե պարոնեք։ Այս փոքրիկ, բայց կարևոր խնդիրը ունենալ պատշաճ աշխատանքային պայմաններով նոտարական պալատ եւ Երևանցուն նվիրել գեղեցիկ ամուսնության պալատ, որը ես կառավարության ձեռորումից անմիջապես հետո դրել եմ իմ եւ իմ թիմի առջեւ, այսօր լուծված եմ։ Սա հարգելի ընկերներ, գործընկերներ, կարող եք համարել մեր փոքրիկ ներդրումը արտադրության նախարարի եւ նրա թիմի փոքրիկ ներդրումը կառավարության լավ գործերի ցանկում։ Իսկ որպես ծրագրային մաս իմ բոնջույնի խոսքի ասեմ, որ նոտարական համակարգի արդյունաբերության բարձրացումը, իսկ դրա հետևանքով նաեւ հանրությանը մատուցվող ծառայությունների որակի բարձրացումը կառավարության առաջնահերթությունն է։ Եվ այս ուղղությամբ Հայաստանի կառավարությունը գործուն քայլեր է իրականացնում։ Հայաստանի կառավարության գործունեության ծրագիրը, որ արժանացավ ազգային ժողովի հավանությանը, իր մեջ մի քանի դրույթներ է ներառում, որոնք վերաբերվում են նոտարական ծառայության գործունեության բարելավմանը, բարեփոխմանը, եւ այդ տրամաբանության մեջ Հայաստանի կառավարությունում այսօր շրջանառվում է մի փաստաթուղթ, որը կոչվում է նոտարիատի բարեփոխման հայեցակարգ, որը շատ շուտով կհայտնվի կառավարության քննարկման դաշտում, եւ այնուհետեւ այդ հայեցակարգ հավանության արժանանալուց հետո դրա հիման վրա համապատասխան օրենսդրական աշխատանքներ կիրականացվեն։ Այս ամենի նպատակը, ես նորից ավելորդ չեմ համարի կրկնել, վերջին հաշվով ավելի որակյալ եւ արագ ծառայությունների մատուցումն է մեր բնակիչների համար, ինչի կարևոր դերակատարներից է նոտարական պալատը։ Եվ վստահ եմ, որ այս գրասենյակի բացումը կնպաստի նոտարիատի առջև եւ նոտարական պալատի առջև դրված քննությունների առավել արդյունավետ իրականացմանը։ Մեծ բավարարվածությամբ նաև այսօր ուզում եմ արձանագրել այն փաստը, որ մենք վերջապես Երևանցուն վերադարձրինք ամուսնության պալատը։ Այն թեև իր շքեղությամբ չի կարող համեմատվել դերևս մեր հիշողության մեջ կանգուն մեր երիտասարդական պալատում, այսպես կոչված Կուկուռուզնիկում գտնվող այդ հիասքանչ դալիճի ամուսնությունների պալատի հետ, բայց համարենք սա մի փոքր հատուցում դրա դիմաց, որ մենք կամ Երևանցին կորցրեց ժամանակին։ Եվ ես կարծում եմ, որ սա ընդամենը առաջին քայլը կլինի, եւ Հայաստանի կառավարությունը համագործակցելով տեղական ինքնակառավարման մարմինների հետ, իսկ գիտեք, որ տեղական ինքնակառավարման մարմիններն են այսօր իրականացնում քաղաքացիական ակտերի գրանցման գործառույթները, եւ տարածքային բաժինները գտնվում են նրանց ինտեգրացիան ներքո, ամեն ինչ կանենք, որպեսզի յուրաքանչյուր տարածքային բաժնում ունենանք պատշաճ կահավորված եւ գեղեցիկ տեսքով մի դահլիճ, որտեղ մարդիկ կարող են իրենց կյանքի կարևոր իրադարձությունները, դա ծնունդն է, դա ամուսնությունն է, գրանցեն եւ կարողանան գոհ լինել այն ծառայությունից, որ պետությունը մատուցեց։